Հաղթահարված է Արագածի հարավային գագաթի 3960 մետր բարձրությունը։ Լոնդոնի խաղերին ընդառաջ Փյունիկի անդամները հաղթահարեցին ևս մեկ բարձրություն։ Արագածը իմ համար դարել արդեն ոնթոր ասած պարապմունքներ, այստեղ կարելի ասել ռուսերեն ասած ռազմինկա, հա։ Փյունիկի հաշմանդամների միության 11 հոգուց բաղկացած խմբից Ալեքսանդրը առաջիններից էր, ով բարձրացավ Արագածի գագաթը։ Մարզիկն այդ բարձրությունը հաղթահարում է արդեն 14-րդ անգամ, ու ամեն բարձրանալուց լեռը նորովի է բացահայտում։ Զգացմունքները շատ մեծ են, շատ լավն են, քանի որ ասենք այս անգամ մեզ հետ բարձրացան նորեկներ, նոր մարդիկ, որոնք որ ընդհանրապես բարձրացած չեն եղել։ Փորձառու լեռնագնացը զբաղվում է նաև այլ մարզաձևերով, իսկ ոտքի բացակայությունը իր մարզական կարիերային բացարձակ չի խանգարում։ Ասում է, հաջորդը լինելու է Էվերեստը, իսկ առայժմ Արարատը մնում է իր հաղթահարած ամենաբարձր կետը։ Բացի այն, որ ալպինիզմով եմ զբաղվում, զբաղվում եմ նաև անվատորային սպորտաձևով, մարաթոնիստ եմ, մասնակցել եմ տարբեր երկրներում՝ Լոս Անջելոսում, Նյու Յորքում, Բեյրութում։ Հարմար հարցունքներ ունեմ։ Բարձրությունը հաղթահարված է առանց խնդիրների, բոլորը լավ են ու առույգ։ Արշավականների խոսքով միայն քաղցն էր խանգարել, որը լուծվել է հենց տեղում, իսկ խմբի որոշ անդամների մոտ ցայթակումները եղել են, այն էլ ոչ մեկ անգամ։ Այս դեպքում էլ կամքի ուժը եւ բարձրությունը հաղթահարելու ձգտումը արշավախմբին չի լքել։ Իշնենու պա իմ մոտ դեդուխս վերած, որտես ոնովեց ամենա եւ մի երկու անդամ են դնեմ վայուը։ Բրիտանական խորհրդի տարածաշրջանի տնօրենը առաջին անգամ է բարձրանում Արագած։ Զարմացած է իր պարաօլիմպիական արշավական ընկերների ոգևորության և ֆիզիկական կարողության վրա։ Սա ինձ համար իսկապես Արագած բարձրանալու լավ հնարավորություն էր։ Ֆիզիկական խնդիրներ ունեցող այս մարդկանց հետ մենք միասին բարձունքը հաղթահարեցինք, և պետք է անկեղծորեն ասեմ, որ իսկապես ոգեշնչված եմ նրանց քաջությամբ։ Նրանք ոգևորում էին նաև ինձ, որպեսզի ես էլ նրանց հետ բարձրանամ մինչև գագաթ։ Փյունիկի խմբի հետ են եղել նաև մի խումբ ուսանողներ։ Ֆիզիկական կուլտուրայի համալսարանի ուսանողը պատմում է, որ երգել են մինչև գագաթ հասնելը, և վստահ է, այս հաղթական երգերով իր արշավական ընկերները շատ բարձունքներ են հաղթահարելու։ Իրանք ձգտում են, որ չտարբերվեն լիարժեք լիիրավ մարդկանցից, նրանք իրենց վերջի ուժերը, ջանքերը չեն խնայում, որպեսի հավասար և դաժե ավելի առավել առաջի բարձրացող եղել է մեր Փյունիկի անդամներից մեկը։ Պարաօլիմպիական մարզիկները վստահ են, որ Լոնդոնի 2012 թվականի խաղերից հայրենիք են վերադառնալու հաղթանակած։ Քրիստինե Ոսկանյան, Արտյոմ Բազունց, Ազդարար։